Լեռնային Ղարաբաղը նման չէ էթնիկական որևէ այլ կոնֆլիկտի, նման չէ Չեչնիային, նման չէ Աբխազիային, նման չէ Պրիդնեստրովիային, ամենևին, տարբերվում է մեկ բանով, բայց այդ բանը չափազանց էական է, բախտորոշ, դա այն է, որ Չեչնիայում, եթե զինված հակամարտություն տեղի չունենար, չեչենական ժողովրդին գենոցիդ չի սպառնում, ամբողջ խնդիրը սա է, որ Ադրբեջանը չի կարող երաշխավորել Լեռնային Ղարաբաղի բնակչության ֆիզիկական գոյությունը, չի կարող. Միջազգային հարությունը ուզում է այս հարցը լուծել, հարկադրելով պահպանել միջազգային արդիքարքը, իսկ պահպանել տարածքներով երկրների տերիտորիալ ամբողջականությունը, սահմանների անձեռնմխելիությունը եւ այլն, ապա նա միջազգային հարությունը պարտավոր է լուծել Ղարաբաղի ֆիզիկական գոյության խնդիրը, գրուցի ցույց տա մեզ այդպիսի մեխանիզմներ մեզ Ղարաբաղին, մենք կհամոզվենք, որ այլևս այս հարցը լուծված է, այդ ժամանակ մենք կարող ենք հարգենք աշխարհի կարգը, չի լուծի, մենք չենք կարող դա անել, մենք չենք կարող ռիսկի դիմել, մենք չենք կարող թույլ տալ այս ժողովրդի գլխին երկրորդ ցեղասպանություն, բավական է, մենք դա տեսել ենք. Մենք չենք կարող աշխել այն մտքի հետ, որ աշխարհը նորից Հայաստանում որ որքանոցներ կբացի, ոչ, մենք դրանից կշտացել ենք,